Բարի երեկո, մեր պատմությունը, ինիկատնում հայ ժողովրդի պատմությունը, երևի թե ամենահակասականներից է։ Լուսավոր հատվածներն այդ պատմության մեջ միգուցե ավելի քիչ են, և մենք ավելի շատ գոյության կռիվ ենք տվել, քան ապրել որպես ինքնաբավ պետություն։ Բայց մի կողմից, նույնիսկ ինքնաբավ ու հզոր նախկին, մեզ հասարակակից պետությունների հիմնական մասը վաղուց արդեն չկա։ Մյուս կողմից, մեր պատմության նույնիսկ այդ քիչ, բայց լուսավոր հատվածները չափազանց արտահայտիչ են, չափազանց վառ, չափազանց խոսուն ու չափազանց բնութագրական։ Այսօր մեր պատմության այդպիսի մի լուսավոր հատվածի Արցախյան հերոսամարտի հանգրվանային կետերից մեկի, Քարվաճառի գործողության 20-ամյա տարեդարձն է։ Քարվաճառի ազատագրումը հոգեբանական հերթական ջրբաժանն էր, որից հետո արդեն ական այդ օրը մեզ հնարավոր չի հաղթել, նույնիսկ եթե ունես անհամեմատ զենք ու զինվորական։ Եվ ավելին, Քարվաճառ և բազմաթիվ այլ փայլուն գործողություններ իրականացվեցին նաև թշնամուց խլած զենքով ու տեխնիկայով։ Դա, եթե կուզեք, նույնպես օրինաչափ է։ Օրինաչափ, քանի որ երբ դու կռվում ես առանց մոտիվացիայի, առանց արդարացված ու գիտակցված մղումների, զենքն ու տեխնիկան ձեռքիդ ինչ-որ առումով նույնիսկ անպետք իրեր են դառնում։ Իսկ երբ դու կռվում ես հստակ գիտակցելով, որ կռիվդ քո հայրենիքի համար է, հողի, տան ու ընտանիքի համար է, նույնիսկ որսորդական հրացանով հնարավոր է դառնում թշնամու տանկ վնասազերծելը ու հաղթանակի գաղտն ինքը, որը մինչև հիմա էլ թշնամին չի կարողանում հասկանալ ու դժվար էլ հասկանա, միգուցե հենց դրանում է, որ մեր կռիվը արդարացի էր, հիմնավորված էր, ազնիվ էր, մենք ուրիշինը չէինք խլում, մենք ուրիշից ոչինչ չէինք ուզում, մենք ընդամենը պաշտպանում էինք մեր երկիրն ու ազատագրում այն հողերը, որոնք մերն էին, որոնք ներծծված են հայկականությամբ, մեր մշակույթով, ավանդույթներով, եկեղեցներով ու շնչով ի վերջո։ Եվ ի տարբերություն մեր պատմության նախորդ բոլոր ոչ այնքան լուսավոր հատվածների, երբ մենք էլի արդարացի կռիվ ունեցել ենք, բայց պարտվել ենք ինչ-ինչ պատճառներով, հիմա մենք հասկացել ենք, որ կռիվը ոչ թե թղթե շերեփներով են հաղթում, այլ կալաշնիկովի ինքնաձիգով, ժամանակակից տանկով, դիպուկահարի իրացանով, մարտական ինքնաթիռով, գեր ժամանակակից զենիթային համակարգով ու ամենակարևորը զինվորի հաղթական ոգով։ Երբ այդ ամենը կա, հաղթել զինվորինով սեփական հայրենիքի համար է կռվում, ուղղակի անհնար է։ Իհարկե, պատերազմը դեռ չի ավարտվել։ Իհարկե, թշնամին ամեն տարի վիթխարի գումարներ է ծախսում սպառազինվելու համար։ Նույնիսկ ամենաշատ զենք ձեռք բերող 30 պետությունների ցանկի մեջ է հայտնվել։ Միայն մեկ գործարքով Ադրբեջանն Իսրայելից ավելի քան 1.5 միլիարդ դոլարի զենքեր գնել։ Ընդ որում, սպառազինվելու տեմպերն էլ տարեստարի ավելի ինտենսիվ են դառնում։ Միգուցե ոմանց այս ամենը կարող էր խուճապի մեջ գցել։ Մինչդեռ երբ այդ մասին մի քանի ամիս առաջ հարց տվեցին պաշտպանության նախարար Սեյրան Ովանյանին, նա կես կատակ պատասխանեց, որ լավ է, որ Ադրբեջանը զինվում և նոր սպառազինություններ է ձեռք բերում։ Լավ է, քանի որ մենք այդ տեխնիկայի վրա էլ փող չենք ծախսի, պարզ ասած, որովհետև պետք եղավ իրենցը կվերցնենք։ Որքան էլ սա կատակ լինի, իր մեջ նաև ճշմարտության տարրեր ունի, քանի որ, ինչպես արդեն ասված, նույն Քարվաճառի գործողությունն էլ իրականացվել է նաև ադրբեջանցներից խլած զենքով ու տեխնիկայով։ Ու եթե Քարվաճառի գործողությունը բեկումնային էր Արցախյան պատերազմում մեր հաղթանակն ապահովելու համար, Արցախյան պատերազմում տարած հաղթանակը բեկումնային էր մեր մտածողության մեջ կտրուկ փոփոխություններ ամրագրելու համար, գիտակցելու համար, որ մենք կարող ենք հաղթել, որ կարող ենք երկիր պաշտպանել և ավելին, որ կարող ենք նաև հողեր ազատագրել, այսինքն այն, ինչը չենք կարողացել անել դարեր շարունակ։ Հետևաբար, Քարվաճառի գործողության կարևորությունը պայմանավորված է ոչ միայն Արցախյան պատերազմով, այն շատ ավելի խորն է ու շատ ավելի կարևոր, քան ընդամենը հաղթական մեկ գործողությունն է պատերազմի ընթացքում։ Քարվաճառը հերթական վկայություն էր, որ հայի մտածողության նոր տեսակ է ձևավորվում, ոչ թե աշխարհից ինչ-որ բաներ խնդրող ու չստացող, այլ ուժով իր ուզածին հասնող, ամեն գնով այն պահպանող ու օտարների շփումներում ոչ թե խնդրողի դերում հանդես եկող, այլ հավասարը հավասար հետ բանակցող ու հարաբերվող տեսակի։ Քարվաճառի փայլուն գործողությունից 20 տարի է անցել։ Հերոսների մի մաս, ովքեր կռեցին այդ փայլուն աղտանակը, հիմա ողջ էլ չեն։ Մի մասն արդեն տարիքն առել է, վերջը 20 տարին քիչ ժամանակ չէ։ Մի մասը հիմա էլ հայրենիք է պաշտպանում, բայց մի բան ակնհայտ է։ Նրանք ընդամենը մեկ հաղթական գործողություն չէ, որ իրականացրեցին, նրանց արածը շատ ավելին էր։ Նրանք մտածողություն փոխեցին, մի ամբողջ սերնդի մտածողություն, այն դարձնելով պահանջատերի ու հաղթողի մտածողություն։ Իսկ դա անհամեմատ մեծ է, քան թեկուզ և փառահեղ, բայց ընդամենը մեկ հաղթանակը։ Առողջ եղեք։